Դայական, արդեն մի ամիս ավել է կա արդեն։ Նրանք պաշտպանելու են, նրանք գալու են։ Եկեք առաջվա նման միանանք։ Գնանք Հայաստանից, գնանք Վարդենիսից, Քալվաջարով միանանք, Մարտակերտից գան, գնանք Լաչինից, Ստեփանակերտից գան։ Եղավ ասենք, հերիք եղավ ստեղի հայ, ընդեղի հայ չկա հայ։ Եթե դու սև ու սպիտակ ես, եթե դու երագույն ես, բոլոր երագույն իրենց համարողներին, անկախ համոզմունքներից, անկախ իրանց դե արդարացումներից, չկա արդարացում, եթե դու տղամարդ ես, արա շալվար ես հագնում, ունես ինքնասիրություն ու պատրաստ ես տեսնես աղջկա ոնց է թուրքը քո տան մեջ բռնաբարում, բոլորից սպասում եմ վաղը երաբլուր, ժամը 11-ին եկեղեցու մոտ, ու կարծում եմ, որ էլ արդեն ուրիշ յետքայլ չկա, բոլոր քաղաքական ուժերը պետք է վայր դնեն իրենց բոլոր տեսակի նախապաշարումները։ Կուսակցություն չի կարող լինել մի երկրում, որտեղ չկա պետություն, մենք պետականություն ենք։